Դե մի խոսքով Արամը չպատասխանեց հարցիս, Անայիսն էլ նեղացավ։ Ասաց, որ քիթս իր կյանք չմտցնեմ ու նման բաներ։ Կժպտաս, բա ինչ կանես։ Լավա չես ծիծաղում։ Իմ փոքրիկ Անայիսը մեծացել է։ Ինքը շատ կարևոր մարդ է իմ կյանքում։ Ու ես ընդամենը ուզում էի հասկանալ Արամի մոտ էլ զգացմունքներ կան, թե չէ։ Բա ես կխոսեմ Արամի հետ։ Չնայած որ այստեղ էին եկել, ես զգացի, որ ինչ-որ մի բան կա։ Դե ես մեծ հաշվով վստահում եմ Արամին։ Ուղղակի անհանգստանում եմ։ Իսկ Անայիսի հետ ես հետո նորից կխոսեմ։ Ես մտածում էի կանչեի այստեղ խոսենք, բայց հիմա կուզեն, որ մանավանդ դու էլ տանը լինես։ Դե ես կարող եմ տանը չլինել այդ ժամանակ, բայց դու որ խոսես հետները, ես հանգիստ կլինեմ։ Լավ։ Ուրեմն մի քանի օրից ես կկազմակերպեմ։ Շատ շնորհակալ կլինեմ։